Սրա մասին շատ քչերը գիտեն, ինձ փոքր ժամանակ որդեգրել են։ 14 տարի հետո որոշում են հայրիկիս հետ, որ կարելի է որդեգրել Կրիստինային, ինչի համար ես շնորհակալ եմ։ 14 տարի հետո Աստված իրան ինձ նվիրեց։ Ես 14 տարի, ասենք տղուց հետո չեմ ունեցել, ու իրան ինձ նվեր են տվել։ Եթե ինքը չլիներ, այսօր ես էլ չէի լինի։ Ինքը կարամ ասեմ, ինքը տղու տեղ աղջիկա։ Կա շատ ցավով պատմություն։ Ես 17 տարեկան եմ եղել, որ մայրս ունեցել է հիվանդություն։ Ես այդ ժամանակ դեռ դպրոցս չէի ավարտել, տեղերը դժվարությամբ գնել եմ Մհեր ջան, որ իրա կողքը լինեմ, որ ինքը առողջանա։ Բժիշկը երեսից ասեց, քեզ 3 օր ամնում ապրես։ Ինձ տենց երեսից։ Ասես ինքը 3 օր։ Բա որ 3 օր այց մնացել ապրեմ, դուք ինչ եք իրան վասցնում դեղերի։ Անկեղծ եմ ասում, հենց հիմա ամբողջ մարմնով փշաքաղվում եմ, որովհետև մամ դու բժշկվել ես։ Իմ հայրը 3 տարեկանում գնացել է Ռուսաստանի Դաշնություն։ Թեպետ կապը կա, շփվում ենք, իմ ծնողն է, իմ հայրն է, ես իրան շատ սիրում եմ։ Բայց մամաս է ինձ պահել մեծացրել շատ դժվարություններով։ Եվ գիտակցեցիր, որ հայրդ չկա ալի արժեք քո ընտանիքում, ինչպես քո ընկերների մոտ կամ դպրոցական երեխաների մոտ սովորաբար լինում։ Անընդհատ նայում էիր մաման, պապայի հետ երեխան, իմ ընկերները ման էին գալիս, մամաս ծնողական ժողով մենակ մաման էր գնում, երբ որ ասում էին ծնողական ժողով, պապային էլ էին կանչում, բայց պապաս այստեղ չէր։ Ես իմ տարիքից շատ շուտ եմ մեծացել, այդ դժվարությունների պատճառով պապայի բաց թողումը ոչ մեկ չէր կարա լրացնել։ Ես իր համար համ հայր եմ եղել, համ մայր եմ եղել։ Թեպետ կարող է բոլորի համար տարօրինակ լինի, նայեն ասեն, վայ, մամային ջղայնացնում ա բան, իրականում մամայիս բնավորությունը տենց է։ 14 տարի չեք ունեցել ինձ, որոշել եք, որ որդեգրեք, ինչ կա դրա մեջ։ Ասա մարդկանց, հենց հիմա ասա, պարզ։ Վազորը բերանց բացել եմ։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance Agency, Venus Gifts խանութ սրահ, The Grigorian Law Firm իրավաբան Աննա Գրիգորյան, Cal Coast Vinyl Fencing, Arma Physical Therapy, Տուն Լահմաջո ռեստորան, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, Veranda ռեստորան, My Little Town Eagle Rock խաղասրահ, Omorphia Beauty Salon and Spa, Vivaldi Venue and Catering, Timar Realty, MX Motors Lounge and Leasing. I'm walking for miles. It helps me clear my head. The sky has the answers, even if the clouds fill it instead. I don't need your worries. Dobbs Barbershop-ը մեկնարկում է նոր պրոյեկտ, Dobbs Ակադեմիան, որը կօգնի քեզ դառնալ պրոֆեսիոնալ, մրցունակ եւ բարձրակարգ բարբեր։ Դասընթացներն անցկացվելու են ոչ թե բարբերշոփում, այլ հատուկ ակադեմիայում, որտեղ ամեն ինչ նախատեսված է ուսման համար, առանց շեղումների։ Այս դասընթացը քո համար է, եթե 16-ից 30 տարեկան ես եւ ուզում ես ձեռք բերել նոր մասնագիտություն։ Խնդրում ես աշխատանք, որը կլինի ազատ, կրեատիվ ու եկամտաբեր։ Դիմելու վերջնաժամկետ փետրվարի 28։ The story you're about to hear is true. Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը, մենք Երևանում ենք ու շարունակում ենք ներկայացնել մեր ծրագրում մարդկանց ու կերպարների, ովքեր չափազանց քննարկվող են ու հետաքրքիր։
Այսօրվա իմ հյուրը ձեզ ամենահայտնի եւ ամենասիրված բլոգերներից մեկն է Կրիստինե Մարգարյանը, ով հայտնի է իր բազմամիլիոնանոց դիտումներով միայն Instagram-ում, մայրիկի հետ հետաքրքիր եւ տարօրինակ արկածային վիդեոներով։ Նախ դիտենք պրոֆայլը։ Կրիստինե Մարգարյան բյութի ժանրի մասնագետ, որ կարճ ժամանակ առաջ սուպեր հայտնի դարձավ համացանցում փրանկերի շնորհիվ։ Շոկային փաստը կայանում էր նրանում, որ Կրիստինայի փրանկերի գլխավոր զոհը սեփական մայրն էր, ինչը սակայն չափազանց դուր եկավ աուդիտորիային։ Արդյունքում տասնյակ միլիոնների դիտումներ ու միլիոնավոր այցելություններ։ Հետաքրքիր փաստ, Կրիստինան հրաժարվում է գովազդներից, փորձելով չմոնետիզացնել էջը։ Ողջույն Կրիստինե, շնորհակալ եմ, որ ընդունել եք զրույցի մեր առաջարկը ու հանդիպում ենք հենց քո տանը։ Բարև Մհեր ջան։ Սիրով ընդունել եմ ձեզ, սպասել եմ սիրով ձեզ։ Սա իմ առաջի հարցազրույցն է, այո, երբևիցե չեմ ունեցել, առաջարկներ շատ են եղել, բայց ընդունել եմ ձեր առաջարկը։ Շնորհակալ եմ, որ ընդունել ես առաջարկը։ Կրիստինա, ինչպես մտքովդ անցավ սկսել քո վիդեոները տեղադրել, քո բլոգինգը սկսել Instagram-ում։ Նախ ասեմ, որ ես թարթիչների լիցքի մասնագետ եմ, Մհեր ջան, ունեցել եմ շատ քիչ հետևորդներ, մոտ 3000 հետևորդ եմ ունեցել։ Իմ հաճախորդներն են եղել ու ես մամայիս հետ միշտ եմ տենց եղել Մհեր ջան, անընդհատ հումորներով, միշտ փորձել եմ իրան ուրախացնեմ, թեպետ էկրաններից այն կողմ մարդկանց ուրիշ ձև է դա թվում, բայց իրականում մենք ուրախանում ենք այդպես։ Մամայիս հետ գնացել էինք հանգստանալու քաղաքից դուրս, եւ այդ օրը հենց տեսնում եմ մի հատ վիդեո երեխայի պատկերով, ճիշտ ասած, հենց պատկեր էր, որ ով տեսներ, կարձագանքեր մի տեսակ ուրիշ ձև։ Այդ օրը իմ հաշակերտուհիներից մեկը բալիկ էր ունեցել ու որոշեցի սենց մի ամիտ այդ նկարը ցույց տամ ու ինքս խոսում եմ, վայ Լիան ջան, աչքներդ լույս լինի էլի, ես ինձ սիրում բալիկա ու կամերան թեքում եմ մամայի մոտ, որ տեսնի բալիկին, մաման տեսնում է ունենց արձագանք է տալիս, վայ, տեղից այդ վիդեոն կա էջում։ Կյանքս շնորհավորում եմ, աչքներդ լույս լինի, շատ գանձա, ոնց են ասում, հորով մորով լինի, այն ամենալավ բաները ցանկանում եմ կյանքս մի րոպե։ Մամ կգաս մի րոպե։ Հա? Արի մամերել են երեխայա ունեցը։ Բայ, ամեսա։ Էլեն ջան, բարև բալես։ Շնորհավորում եմ քեզ։ Շատ սիրուն բալիկ ունես, Աստված թող միշտ հետը լինի բալես։ Էս երեխի ճակատխի է սենց կապը տալու, ջիգար, էս ճիշտ է, քեզ տեղը չեմ բերում, բադիկ դու ես ճուղար քեզ էդի, ճուղար քեզ դեբիլ, կապտած է ճակատը, կապտել է։ Նորացում բեմ, չէ կյանք, չէ, ճիշտ եմ, մի վարկյան, ման դե։ Չի խոսում, դու ում ես խոսում։ Իրան ենք ուղարկում առանձին, խոսում ու քեզ չի սով։ Մոմեջի բոնոց։ Սիրեխը դեգրիցակի սորոդա։ Ես չեմ տալ, ադվոյ արա, բայ, ադվոյ արա։ Բայց նա նորմալ երեխա է։ Ումից է ունեցել։ Բա, են մարդուն տեսել եմ նորմալ տղայա։ Էդի հայ երեխա չի։ Տեղադրում եմ ու ճիշտ ասած այդ պահին չեմ տեղադրել։ Անցել է մի քանի ժամանակ, ասեցի սենց մեկամ իմ հաճախորդները ինձ գիտեն, էլի։ Տեղադրեմ, թող տեսնեն։ Տեղադրել եմ իմ հաճախորդների համար ու շատ մեծ ակտիվություն է հավաքել համ այդ վիդեոն ու դրանից հետո շատ մարդկանց արձագանքից հետո սկսեցի արդեն շատ վիդեոներ նկարել, տեղադրել, այսինքն դա եղել է պատահական, թե վիդեո նկարելը, թե տեղադրելը։ Կրիստինա, մանկության ընթացքում ես, հա, այդպեսին եղել մայրիկի հետ, ինչեր էիր անում։ Հա, փոքր ժամանակ շատ եմ ջղայնացրել մամային, նույնն եմ, չեմ փոխվել։ Հիմնականում ինչ պատմություններ է լինում կհիշես։ Հա, մաման որ խմորեղեն էր պատրաստում, շաքարավազը շուռ էի տալիս, որ ինքը գոռարա, չի, մի արա, այտենց շատ բաներ արել եմ։ Նու դպրոցի ժամանակվանից միշտ տենց եմ եղել, անգամ դպրոցում եմ չարաճճի եղել։ Ասացիր, որ փորձում էիր մայրիկին ուրախացնել փոքր ժամանակ։ Կար պատճառ, թե ինչու էիր ուզում մայրիկդ ուրախ լիներ, արդյոք
գուցե ինչ-որ բան այն չէր, տխուր էր իրականությունը գուցե կամ կային խնդիրներ, որոնք պետք է դու շտկեիր որպես երեխա նրան ուրախացնելով։ Իրականում կա խնդիր, իրականում կա շատ ցավով պատմություն։ Ես 17 տարեկան եմ եղել, որ մայրս ունեցել է հիվանդություն։ Ես այդ ժամանակ դեռ դպրոցս չէի ավարտել, 9-րդ դասարան էի, ինձ դրանից հետո պետք էր, որ սովորեի, այսինքն ինչ-որ տեղ ընդունվեի ուսումնական, բայց ինձ այդ ամեն ինչը խանգարել է, քանի որ մեզ մոտ այս պահին բարեկամներս ինձ մոտ չեն ու ես եմ իմ մամայի միակ կողքին օգնողը ու երբ որ այդ ժամանակ դպրոցում էի սովորում իմացա որ մամայիս մոտ վատ առողջական խնդիրներ կա թեպետ չեմ հավատացել դրան ես հիմա ասենց ժպիտով եմ ասում շատ հավատքով եմ մոտեցել մամաս հիվանդանոցում մի խոսքով ուներ բարդ խնդիրներ ասում էի չկա քո մոտ տենց բան ասում էին որ մամայիս մոտ ուռուցք կա հիվանդություններ բայց ես միջև վերջ չեմ հավատացել անցել ենք բոլոր հետազոտությունները եկավ մի ժամանակ որ ես ճիշտ էի որ հերքվել է տենց բան չի եղել անցել ենք մի փոքր բուժումներ անցնում է մի որոշ ժամանակ մամաս գնում է ստուգվելու միասին են գնում ապարատներով ստուգում են ասում են չկա ձեզ մոտ էս խնդիրը մամաս հենց այդտեղ իմ վրա ջղայնանում է քրիստիկ դուրս արի ստեղից դու ես ստիպել մարդկանց որ ինձ ասեն որ ինձ մոտ նորմալ է ոնց որ կասեին մնացած այլ ծնողները անկեղծ եմ ասում հենց հիմա ամբողջ մարմնով փշաքաղվում եմ որովհետև հենց այդտեղ կանգնած ասացի ոնց ես ոչ մեկին ոչինչ չեմ ասել մամ դու բժշկվել ես հենց բժշկի կաբինետում անցավ մի պահ դուրս ենք եկել այդտեղից մաման իմ հետ կռիվ ամ բայց ես հենց համուրախ եմ համ իմ մոտ օրինակ զգացողություն է ոնց այդքան դժվարություններ եմ տեսել էլի թե աշխատանքովս աշխատել եմ մամային նայել եմ այդ դեղերը դժվարությամբ գնել եմ մհեր ջան որ իրա կողքը լինեմ որ ինքը առողջանա Ողջույն, այսօր ձեզ պատմելու ենք տան ցանկապատման, դարպասների, դռների, փադիոնների եւ գազիբոների, ինչպես նաեւ տան երեսապատման ընկերության մասին, որը մեր նոր գործընկերն է։ Calcost է կոչվում այս ընկերությունը, որը առաջարկում է լավագույն ծառայություններ ամենափորձառու մասնագետների եւ որ ամենակարևորն է լավագույն ու ամենավորակյալ հումքի շնորհիվ։ Առաջին հերթին պետք է նշել, որ այս կազմակերպությունը արդեն վստահաբար գրավել է Ձեզնից շատերի վստահությունը եւ բազմաթիվ տներ Լոս Անջելեսում օգտվել են հենց այս ընկերության ծառայություններից, դարպասների, ցանկապատների, դռների, գազիբոների եւ այլ հարմարավետ պայմանների համար եւ որ ամենակարևորն է հնարավոր է նաեւ պատերի երեսապատում։ Պետք է նշել, որ ընկերությունը օգտվում է բացառապես ամերիկյան հումքից, ինչը հնարավորություն է տալիս հումքին ունենալու lifetime, այսինքն մշտական երաշխիք, իսկ աշխատանքային երաշխիքը 5 տարվա է աշխատակցին է։ Պետք է նաև նշել, որ ընկերությունն աշխատում է ֆինանսավորմամբ, այսինքն դուք կարող եք գալ, նախապես ընտրել եւ հետագայում վճարել ձեր ընտրած հումքի համար։ Միաժամանակ նաև աշխատակիցը գալիս է ձեր տարածք, դուք կարիք չունեք օրինակ գալ գրասենյակ կամ աշխատավայր եւ միասին կարող եք ընտրել այս ցանկապատերից, թե որի դիզայնն եք նախընտրում կամ որ գունային համադրությունն է ավելի շատ համապատասխանում ձեզ։ Համաձայնեք, որ սա լավագույն տարբերակներից մեկն է ձեր տունը ավելի գեղեցիկ եւ հարմարավետ դարձնելու համար։ My Little Town Eagle Rock, այսպես է կոչվում այս շքեղ ու ընդարձակ մանկական խաղասրահը, որը ձեր երեխաների ժամանցի, ինչպես նաև ծննդյան տարեդարձերի եւ պարզապես առօրյայի համար կարող է լինել լավագույն վայրը։ Այստեղ դուք կարող եք անցկացնել ձեր անհատական միջոցառումները, ծննդյան տարեդարձերը եւ իհարկե կարող եք ամեն անգամ ձեր երեխաներին բերել այստեղ հանգստի։ Eagle Rock-ում գտնվող այս ֆանտաստիկ խաղասրահը հարմար է նաև հարակից քաղաքներից այստեղ երեխաներին բերելու համար։ Մեծահասակների համար ամենը եւս մտածված է երկրորդ հարկում, որ քիչ անց կդիտենք եւ կտեսնենք։
Նախատեսված է մեծահասակների սրահ, որտեղ դուք կարող եք անցկացնել ձեր ժամանցը ձեր ընկերներով եւ սպասել երեխաներին մինչեւ նրանք կզվարճանան։ Հիմա խոսելով երեխաների մասին, պետք է նշել, որ My Little Town Eagle Rock-ը առաջարկում է ամենաթույն ու ամենահետաքրքիր խաղերը, որոնք նոր տեխնոլոգիաներով զարգացած են եւ պարզապես այլ խաղասրահներում գտնելն անհնար է։ Այստեղ գործում են նաև ավանդական խաղերը, որոնք ձեր երեխաներին կմատուցեն ինտերակտիվ խաղեր, ինչպես նաև հետաքրքիր ու առողջ ապրելակերպ։ Պետք է նաև նշել, որ սնունդը եւ սպասարկումը եւս ամենաբարձրակարգ եւ ամենաֆանտաստիկ փաստորեն լեվելի վրա է, սահմանների վրա է, եւ ինչպես տեսնում եք, այստեղ արդեն պատրաստվում են տոնական ծննդյան տարեդարձ նշելու, այնպես որ չենք խանգարի որևէ մեկին, բայց այդ ընթացքում կդիտենք նաև խաղերը։ Այս ընդարձակ սրահը ահա նախատեսված է մեծահասակների համար, ովքեր կսպասեն իրենց երեխաներին ծննդյան տարեդարձի կամ պարզապես հետաքրքիր ժամանցի ընթացքում։ Պետք է նշել նաև, որ այստեղ գործում են եւ կանանց խմբերի համար, եւ տղամարդկանց խմբերի համար առանձին հատվածներ, լավ ժամանց անցկացնելու համար։ Նախ ինչով է առանձնանում My Little Town Eagle Rock-ը։ Իր տարածքային իհարկե մեծությամբ եւ խաղերի նորարարությամբ։ Այստեղ ի հեճուկս ի հակառակը մյուս բոլոր խաղասրահների տարածքը այնքան մեծ է, որ ձեր երեխաները ամեն րոպե եւ ամեն պահի նոր իրենց համար հետաքրքիր մինի վայրեր կգտնեն եւ որ ամենակարևորն է, սարքավորումները այնքան նոր են, որի ձեր երեխաները հաստատ արագ չեն ձանձրանա։ Ես գտնվում եմ Հյուսիսային պողոտայում, Երևանում, որտեղ արդեն վաղուց գործում է Տուն Լահմաջոն։ Տուն Լահմաջոն ընտանեկան բիզնես է, ամենահամեղ վայրերից մեկը Երևանում, որ վստահ եմ փորձել են ձեզնից շատերը։ Գիտեք նաև, որ Բըրբենքում, Լոս Անջելեսում գործում է Տուն Լահմաջոյի ամերիկյան մասնաճյուղը եւ իհարկե այնտեղ պատրաստվում են շեֆ խորհարների կողմից ամենահամով հայկական ուտեստները, այդ թվում նաև լեգենդար Լահմաջոն։ Տուն Լահմաջոյի ամենահամեղ ուտեստների մասին արդեն ձեզ հասցրել ենք պատմել, այստեղ կարող եք ճաշակել Երևանի լեգենդար ու հայտնի մսով կամ պանրով լահմաջոն, բայց պետք է նաև նշել, որ մենյուում ճաշացանկում ավելացել են ավանդական հայկական ուտեստներ, ինչպիսին են օրինակ տոլման, հարիսան եւ այլն, այնպես որ այցելելով այստեղ կկարողանաք զգալ նաև եւ առնել կարոտը Հայաստանի համերից։ Անցնում է որոշ ժամանակ մաման ինձանից թաքուն գնում է մեկ այլ տեղ հետազոտություններ հանձնելու։ Հետազոտվում է, մամային ասում են, ձեզ մոտ չկա ուռուցք, ինչի համար եք դուք եկել։ Ձեզ մոտ ուրիշ բան եմ ես տեսնում։ Ինչի համար, ուղղակի եղել է բորբոքում, որը որ չեմ ուզում շեշտեմ հիվանդանոցը, ներկայացրել էին այդպիսի խնդիր։ Ու հրաշքով մամաս բժշկվել է։ Դրանից հետո որոշել եմ տենց ուրախացնեմ իրան, թեպետ կարող է բոլորի համար տարօրինակ լինի, նայեն ասեն, վայ, մամային ջղայնացնում է բան, իրականում մամայիս բնավորությունը տենց է։ Ինքը ոնց ասեմ, շուտ բռնկվող է։ Անգամ ուրախությունից, անգամ տխրությունից ինքը սենց իր ռեակցիան շատ մեծ է։ Եթե ուրախացնեմ էլ նույնն է, ջղայնացնեմ էլ նույնն է, այսինքն ամեն պարագայում մաման այդպիսին է։ Ու միշտ փորձել եմ ուրախացնեմ, մենք տենց ենք, մենք տոնը հումորով ենք, մեր հումորն էլ դա է, ու շատերի կողմից էլ սիրվել է։ Քրիստինա, կպատմես, ինչ ընտանիքում ես ծնվել, լիարժեք ընտանիք էր թե ոչ, ինչպես է այդ մանկության տարիներն անցել։ Լիարժեք ընտանիքում ծնվել եմ, այդ հարցը շատերին հետաքրքրել է, թե որտեղ է իմ հայրը։ Իմ հայրը 3 տարեկանում գնացել է Ռուսաստանի Դաշնություն, թեպետ կապը կա, շփվում ենք, իմ ծնողն է, իմ հայրն է, ես իրան շատ սիրում եմ, բայց մամաս է ինձ պահել մեծացրել շատ դժվարություններով եւ այսօր գնահատում եմ ես, պահում եմ նրան ես ու չեմ թողում, որ աշխատի մաման, որովհետեւ մաման պետք է մնա տանը, տան աշխատանքը ավելի բարդ է, բայց պետք է մնա տանը, որ ես ավելի հանգիստ լինեմ։ Քրիստինա, երբ քեզ ասացին կամ երբ գիտակցեցիր, որ հայրդ չկա լիարժեք քո ընտանիքում, ինչպես քո ընկերների մոտ կամ դպրոցական երեխաների մոտ է սովորաբար լինում։ Հայրս կա,
Մհերջան, ողջա։ Գիտեմ, որ կա նկատի ունեմ քո կյանքում այնքան ակտիվ չի, որքան որ օրինակ քո ընկերների կյանքում։ Ինձ վրա եմ զգացել, որ չկա, որովհետև այդքան էլ փոքր չեմ եղել, էլի, արդեն տարիները ցույց են տվել ու ես իմ տարիքից շատ շուտ եմ մեծացել այդ դժվարությունների պատճառով, որովհետև այն ինչը որ մամաս ա տեսել, այն ինչ դժվարությամբ մեզ ա պահել, ոչ մի բանից հետ չենք մնացել։ Ամեն ինչ արել ա, որ ուրախացնի մեզ, ինձ եւ եղբորս։ Մենք երկուսս ենք, ամեն ինչ արել ա մաման ու այդ ժամանակ շատ եմ զգացել պապայի կարիքը։ Դրա հոգեբանական կողմի մասին է շատ կարևոր խոսել, որովհետեւ հատկապես դպրոցական տարիքում երեխաները մեկը մյուսի նկատմամբ շատ դաժան են։ Դու էլ փոքր աղջիկ ես, ով վստահ եմ մշտապես ցանկություն ես ունեցել պաշտպանված լինելու, որքան էլ որ ավագ եղբայր ունես եւ մայրդ էլ վստահ եմ քեզ ամեն կերպ այդ բոլոր բացերը լրացրած կլինի, իր տեսակով երևում է թե ինչպիսի կին է, բայց ամեն դեպքում վստահ եմ, որ գիշերները ինքդ երևի երազել ես լիարժեք ընտանիք ունենալու մասին փոքր տարիքում։ Իհարկե։ Շատ եմ երազել։ Պապայի բաց թողումը ոչ մեկ չէր կարա լրացնել այդ ժամանակ, որովհետև անընդհատ նայում էիր մաման պապայի հետ երեխան իմ ընկերները ման էին գալիս, մամաս ծնողական ժողով մենակ մաման էր գնում, երբ որ ասում էին ծնողական ժողով, պապային էլ էին կանչում, բայց պապաս այստեղ չէր։ Կար ինչ-որ զայրույթ, չարացած լինելու հանգամանք հայրիկի նկատմամբ, որ հետագայում դու ինքդ քո վրա աշխատելով մաքրեցիր։ Կարծում եմ դա տարիքի հետ է կապված, երբ որ տեսնում ես դժվարությունները մամայի, ու մտածում էի, որ կարար այդ ամեն ինչը լրիվ ուրիշ ձև լիներ, կար զայրույթ, բայց ժամանակի հետ մեկտեղ ես բոլորի նկատմամբ եմ տենց երբևիցե ջղայնություն չեմ պահում հերջան, բոլորի հետ ժպիտով, բարի ու փորձում եմ ներեմ, որովհետև առաջինը իմ հայրն է, ես իրավունք չունեմ զայրույթ ունենամ իր նկատմամբ։ Հետագայում հայրդ կազմեց ընտանիք նորից եւ արդյոք կա կապ նրա ընտանիքի հետ։ Կապը կա ու կլինի միշտ, որովհետեւ ես ինչով որ կկարողանամ իր կողքին եմ։ Կապը կա, այո, ունի ընտանիք, ցանկանում եմ որ լինեն երջանիկ, իմ կապը կա, ես կարևոր ուզում եմ իմանամ իր որպիսությունը, առողջությունը, մնացածը արդեն մեջան։ Հայ մայրերը սովորաբար ամուսնալուծությունից հետո իրենց նվիրում են ընտանիքին, երեխաներին եւ մոռանում իրենց անձնական երջանկության մասին։ Այ ձեր պարագայում ինչպես էր եւ արդյոք դու չէիք ցանկանում նաեւ որպեսզի մայրդ կրկին երջանկանար, կրկին ուրախանար, թե հակառակը ընդունում եք նրա այդ ինքնազոհ որոշումները հոգուց ես։ Ցանկացել եմ հերջան, բայց հիմա եմ ասում, երբևիցե խոսել ենք մայրիկիս հետ մենք ինքը իմ ընկերուհին է, էլի մենք միասին շատ ազատ զրուցում ենք։ Միշտ հիմա եկել է վախտա, ես ասում եմ ժամանակը եկել է։ Ինչի մամ, ինչի համար։ Ինքը այն մամաներից է, որ ասում էր, չէ։ Նվիրել է մեզ իր աշխատանքով, իր ամեն ինչով նվիրվել է մեզ, այդ ամեն ինչը բաց է թողել։ Շատ լավ, նաև մանկության հետ կապված վստահ եմ ինչ-որ հանգամանքներ, նյուանսներ, գաղտնիքներ կան, որոնք որ կցանկանայիր պատմել, հա։ Ինչ կա մանկությունից եկած։ Գաղտնիքներ չունեմ, մհեր մանկության։ Մենակ մեկ բան եմ ուզում բարձրաձայնեմ։ Սրա մասին շատ քչերը գիտեն։ Իմ մորաքույրս բան տենց բարեկամներ գիտեն։ Ինձ փոքր ժամանակ որդեգրել են։ Ես չէի ուզում դրա մասին խոսեի մայր ջան։ Ճիշտ է, ասում տիկին է։ Ասեմ, ոնց կարող եմ այդ ամեն ինչը ես։ Իսկ գիտեմ, չէ՞ սա սարքում ա գլխիս։ 14 տարի իմ եղբայրը ինձանից մեծ է։ Եվ բավական ժամանակ է անցել, մայրս ինձ չի ունեցել, ես տենց եմ ասում, էլի։ 14 տարի հետո որոշում են հայրիկիս հետ, որ կարելի է որդեգրել Կրիստինային ու որդեգրել են, ինչի համար ես շնորհակալ եմ,
Իմ ծնողն է, իմ մաման է։ Բա Ինչ կասեք։ Սա կավատան էլի։ Լավ եք այս մասին։ Ինքը որ ծնվեց մեր ջան, ինձ եկան ասեցին, ուզում եք ձեր բալիկին տեսնեք, ասի ոչ չէ։ Մոտիկ ասի կարմիր գլխով, ասի դե մեր երեխան չի։ Դու կարմիր է։ Բայց ամուսնու սպողմերը լրիվ եղել են տենց ժանգոտ էլի, որը ես այդ ժամանակ չեմ տեսած եղել իրանց։ Վերջը, բա ոնց թե ձեր երեխան։ Հետո մամասն եմ ասում, աղջի տոշնի մարդը դա։ Ուզում եմ ասեմ 14 տարի հետո Աստված իրան ինձ նվիրեց։ Ես 14 տարի, ասենք տղուտս հետո չեմ ունեցել ու իրան ինձ նվեր են տվել։ Եթե ինքը չլիներ, այսօր ես էլ չէի լինի։ Երևի ձեր երկրորդ տղային եք, չէ՞ համարում։ Ինքը 5 տղա է։ Ինքը կարամ ասեմ 5 տղու տեղ աղջիկ է։ Եվ որ լավ տղամարդը գալիս է տուն ոտով դուռը ծեծում է, որ ձեռքերն էլ զբաղված չէ, դուռը բաց են։ Այ իմ աղջիկը ձևի է տուն գալի։ Ու անպայման զանգում է, մամ, ինչ կա, ինչ ես ուզում, ինչ բերեմ։ Էդի զուտ եղել է դրանից այդ, որ ես հիվանդանոց եմ ընկել, ինքը դե փոքր էր ժամանակ, այդքան էլ փոքր չէ, բայց դե փոքր էր։ Ես բժիշկին ասեցի, այս մի երեխես է, որ կանգնած է կողքս։ Խնդրում եմ ինձ ճիշտ ասեք, ինչ է ինձ մոտ։ Ինձ բժիշկը երեսից ասեց, քեզ 3 օր է մնում ապրես։ Հենց տենց երեսից։ Ասինքը 3 օր։ Բա որ 3 օր է ինձ մնացել ապրեմ, դուք ինչ եք իրան վասցնում դեղերի։ Ինչ եք իրան շատ թանկ էին, հա։ Այլ երեխես չգիտեր ինչ աներ։ Այդ րոպեին ես ելնում եմ, գոռում եմ իրան, ասում հետ արի, ինձ ոչ մի բան պետք չի։ Ես լավ եմ, մենք եթում ենք տուն։ Ճիշտ է, բժիշկին չգիտեմ ինչ արեցի, ու տենց դուրս եկանք։ 2 ամիս պարկել եմ ես։ Ամեն ինչ ընդունել եմ։ Էլ քիմիա, էլ ճարագայթներ, ինչ ասես արել եմ։ Դրանից հետո էլ ոտս չեմ դրել այդտեղ։ Մինչև առ այսօր։ Աստված ձեզ առողջություն տա, բայց կպատմեք ոնց է պետք բժշկվել ընդհանրապես, ոնց է պետք հավատալ հավատքով։ Այ ինքը ես էլ եմ շատ մեծ հավատու, ես հավատքով եմ։ Ինքն էլ է տենց հավատքով, ինքը ինքան թաքուն Աստծուն խնդրել է ամեն ձևի։ Ինքը այնց, չգիտեմ էլի, այդ ձևի ինքը տենց հավատքով էլ ապրում է։ Նույնն էլ մենք սաղս տենց ենք։ Երեք Աստված բժշկեց էլի։ Ողջույն, ես գտնում եմ The Grigorian Law Firm-ում եւ ինչպես ամեն անգամ այսօր եւս իմ մոտ հավաքված հարցերը պետք է ուղղեմ իրավաբան Աննա Գրիգորյանին։ Աննա ջան, երբ որ բնակավարում հայտնում է որևէ մեկ եւ առաջարկում է ծառայություն, բնականաբար այդ բնակավարում հայտնում են էլի լիքը ուրիշ մարդիկ, ովքեր առաջարկում են նմանատիպ ծառայություն, սակայն ոչ այնքան կոմպետենտ լինելով այդ մասնագիտության մեջ, բնականաբար չունենալով լոյերի կարգավիճակ, իրավաբանի կոչում եւ դիպլոմ, կրթություն, առաջարկում են նույն բանը, սակայն մի քանի անգամ էժան արժեքներով։ Հետո մարդիկ հարցնում են, իսկ ինչ արժի trust-ը, երբ որ ես ասում եմ թե ինչ արժի trust-ը մոտավորապես, նրանք ասում են դե մենք գնացինք ու մի 10 անգամ ավելի պակաս արժեք են ասում, մենք արեցինք։ Դե ես ասում եմ բնականաբար good luck, լավ եղեք, երբ որ վաղը խնդիր կլիներ ժամանակ արդեն նոր բարձ կդառնա, սակայն ուշ կլինի, այ ինչ կասես այդ մարդկանց, որովհետև առաջարկները բազմազան են, հիմնականում նաև հայկական իրականության մեջ մարդիկ խփում են իրար արժեքներով եւ ոչ թե գիտելիքներով։ Մի քանի անգամ ասել եմ, նորից կասեմ, ավելի լավ է չունենալ trust, քան ունենալ վատ գրված trust։ Երբ որ ինձ հարցնում են ինչ է trust-ի արժեքը, ես նախարարին այդ հարցին ուզում եմ պատասխանեմ, ինչքան եք դուք գնահատում ձեր ունեցվածքը։ Հիմա ուրախ եմ, որ մեր հայկական community-ի մեջ մարդիկ սկսել են քննարկել, հետաքրքրվել trust-ով, բայց նույն ժամանակ ստանում են շատ սխալ, էժան information ու չեն իմանում այդ ինֆորմացիան ոնց օգտագործեն, իրանց պետք է trust-ը, թե պետք չի, ինչքանով է իրանց պետք, ինչքան գումար պետք է ծախսեն trust-ի վրա։ Միակ պատասխանը կարանք այս մարդկանց ասենք, որ դուք պետք է հասկանաք ձեր ունեցվածքի կարևորությունը, ունեցվածքի արժեքը։ Եթե դուք ունեք մի քանի հատ տուն, բիզնեսներ եւ մեկը ձեզ առաջարկում է մի քանի $100 ձեր ունեցվածքը
կազմավորել եւ ինչ որ մի լավ տեղ տեղավորել, հետագայում ամեն ինչ շատ լավ է լինելու, այդ իրականում տենց չի, եթե շատ լավ է լսվում, ուրեմն շատ սուտ է։ Մենակ այդ ձևով կարող են բացատրել այս ամեն ինչը ու ինֆորմացիան լինում է տարբեր ձևով, նաեւ մարդիկ հիմա քննարկում են ես ուզում եմ offshore trust կազմեմ կամ ես ուզում եմ LLC կազմեմ նոր դնեմ trust-իս մեջ ու այս ուղղակի թանկ information-ա, որ ամեն մարդու համար չի։ Այն մարդը, որ ուզում է offshore trust ունենա, այդ մարդը պետքա կարողանա մի քանի միլիոն tax վճարելու։ So մարդիկ ուզում են այդ խմբի մեջ մտնեն, այդ offshore հարուստների իրանց ասած խմբի մեջ մտնեն, բայց հարուստի tax իրանք չեն կարող վճարեն։ So ամեն մեկը իրանց ունեցվածքի չափով պետքա կարողանա իր ոտքը մեկնի ու որ ճիշտ պաշտպանությունը ստանա։ Եթե ունենաս պաշտպանություն, բայց այդ քո համար ճիշտ պաշտպանությունը չի, դու չունես պաշտպանություն։ Լրիվ համաձայն եմ, համոզիտ եմ եւ իհարկե կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր նայում են մեզ եւ ուզում են կազմել trust, ապա երևացող հեռախոսահամարով զանգահարել վերջին ժամադրություն Աննա Գրիգորյանի մոտ, ով մասնագիտացած է հիմնականում trust-ի բնագավառում եւ գալ էստեղ եւ բոլոր ուզող հարցերը ուղղել մասնագետին։ Մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics-ում, որտեղ դեմքի խնամքի, ինչպես նաև ամենաթարմ եւ գեղեցիկ տեսք ունենալու համար կան բոլոր նախադրյալները։ Իմ կողքին բժիշկն է Արտակ Մկրտչյանը եւ այսօր մենք միասին խոսելու ենք լիպոսակցիայի եւ կրկնակզակի վերացման վերաբերյալ։ Ողջույն բժիշկ։ Անգլերեն ասած double chin եւ հայերենով ասած բոխախ։ Այո, ճարպային կուտակումը։ Ինչպես դա կարելի է վերացնել բժիշկ։ Շատ լավ, ինչպես դուք գիտեք, մենք արդեն ահագին երկար ժամանակ է օգտագործում ենք այս մեքենան, որը որ լազերի օգնությամբ լիպոսակցիա անում առանց նարկոզի, դուք զարթուն եք տեղային ցավազրկումով։ Սա դարել է իմ ամենասիրած պրոցեդուրան, տևում է ժամուկեսից 2 ժամ, ես ուղղակի բծախնդիր եմ մի քիչ դանդաղ եւ հանգիստ եմ անում, կարող եք տեսնել ընդամենը 3 օր հետո է սա, ուշադրություն դարձրեք այս կրկնակզակի ճարպային կուտակման գծերի վրա ընդամենը 3 հետո, մեկը անցքը ստեղ է, մեկը դունչիկի տակն է, մյուսն էլ մյուս կողմն է։ Մեկ ամիս հետո ընդհանրապես այս անցքերը համերաչես էլ կարող տեսնել, եթե դու չիմանաս։ Խնդրում եմ նայեք ինչպիսի ձգվածություն է, կարող են գնալ մյուս նկարը, սա մյուս կողքից, հեսը իհարկե 3-4 օր հետո մեկ շաբաթ այտուց եք ունենում եւ խնդրում եմ նայեք լազերը ինչ է անում։ Մի հատ նայեք այս գծերը եւ նայեք ոնց որ ձգած լինեն ձեր մաշկը, բացի նրանից պետք է ավելացնեմ, այս հաճախորդը իմ հալալ տիկնոջ մայրիկն է, այսինքն ձեր զոնքանչ։ Իմ զոնքանչն է։ Պատկերացրեք, եթե դու ձեր կնոջ մամային վիրահատում եք, ինչքան վստահություն կա։ Ուղղակի հրաշալի մի բան է, 10-15 տարի ջահելացնում է դեմքը եւ ամբողջ այդ կնճիռները հրաշք մի բան է։ Իմ ամենասիրած պրոցեդուրան է։ Այստեղ մենք մեզ զգում ենք ինչպես տանը եւ դրանում իհարկե մեծամասամբ նաեւ նպաստում է մարդկանց եւ աշխատակիցների ջերմ վերաբերմունքը։ Ջերմ վերաբերմունք կլինի նաեւ ձեր նկատմամբ, ձեր հանդեպ, եթե դուք զանգահարեք տվյալ հեռախոսահամարով եւ մեկ անգամ այցելեք Art in Beauty Aesthetics։ Ընտանեկան միջոցառումների, ռոմանտիկ ընթրիքների կամ ընկերական հավաքույթների համար Գլենդելում լավագույն վայրը գիտեն բոլորը։ Դա Epic ռեստորանն է։ Epic ռեստորանը առաջարկում է հայկական ավանդական խոհանոցը ճաշակել նոր մատուցմամբ ֆյուժն տարբերակով։ Լավագույն ավանդական հայկական խորտիկները շեֆ խորարի կողմից պատրաստվում են նորովի եւ հետաքրքիր մատուցմամբ։ Կենթանի հնչողությամբ երաժշտությունը, նվագախումբն ու բենդն էլ կապահովեն լավագույն միջավայրը։ Պետք է նշել, որ Epic ռեստորանը ունի ինտիմ, փոքրիկ, ակուստիկ միջավայր, որը ավելի մտերմիկ կդարձնի ձեր երեկոները։ Վստահ եմ, մեկ անգամ գալով Epic ռեստորան դուք կհամոզվեք, որ այլևս կարիք չկա մեքենան վարել դեպի հեռու West Hollywood կամ Beverly Hills ընկած այդ հատվածը Լոս Անջելեսի, այլ պարզապես կարելի է նույն մակարդակի երեկոն անցկացնել հենց այստեղ Գլենդելում։ Տիկին եթե տեսեք ինչ բարությամբ մեղմ է պատմում մանկության այդ դժվարության մասին, յուրաքանչյուր հատկապես աղջիկ երեխայի համար շատ կարևոր է հոր ներկայությունը, բայց դե հիմա ճակատագիրը այդպես է դասավորվել, առանց մեղավորներ փնտրելու, առանց հանգամանքները մանրամասնելու։ Բայց արդյոք տենց հեշտ ու թեթև է եղել իր համար անցնել այդ ամենի միջով, ինչպես հիմա ենք խոսում այդ մասին։ Դե իր համար համ հայր եմ եղել, համ մայր եմ եղել։ Իր կողքը կայնած եմ եղել ամեն ձևի, ասենք ինչ կարացել եմ արել եմ։ Ժամանակ աշխատում էի լավ այն տարիներին
նորմալ է։ Բայց կհիշեք, ասենք, չգիտեմ, ծնողական ժողովից, երեխեքից, նեղացած ինչ որ դեպքերից, երբ ինքը գալիս էր ու ասում էր ու այն։ Մի օր ինքը եկավ տուն, լացելով, ինչ ա եղել Քրիստինե, արդեն չգիտեի ինչ անեի, էլ ես այդ դպրոց չեմ գնալու, մամա, ասում եմ, ինչ ա եղել։ Ինձ ասում են, դասատուն չի թողում, որ երեխեքը հետս ինգերություն ան, ասեցի, ինքը ինչ դասատու է, որ չի թողում, ինչի համար։ Բա եթե ինքը հիմիկվանից մազերը ներկվում է, ուրեմն ինչ որ մի բան կա, ասեցի, ինքս ներկում է։ Ու ես գնում եմ դպրոց։ Ասում եմ, եթե դու չգիտես իրականությունը, ոնց ես դու երեխեքին նման արտահայտություն անում։ Իրա բնական մազերի գույնն է, ուժելի չի երևում։ Ու արդեն ինքը ինձ նայեց, ասում է, տիկին եթե ինձ կներեք, ես այդ իմաստով չեմ ասել, ուզացել եմ ասեմ, այն ժամանակ երևի կներեք իհարկե գլխներին բաներ ա եղել դպրոցներում, մտածել են ներկացա այդ ձևի, հետո այդ դրա համար ինքը դպրոց չէր ուզում գնար, ես դպրոց փոխեցի։ Իսկ բնավորության գծերը փոքր ժամանակվանից հատկապես ի՞նչն էր տենց ձեր համար ակնհայտ, որ այդ բնավորության գիծն ունի։ Այս կատակների բանով ինքը շատ հումորով է։ Իմ տղես էլ է տենց։ Բա չեք նեղանում սկզբում։ Դե մի քիչ ծեծում էի։ Բայց թե որ իրան ես տենց ուշ եմ ունեցել, է որ ասում ես չեմ կարած, ինքը ինչ ուզել է, ես իրան չեմ ասել, չէ։ Լիժ ինքը ուրախ լինի, լավ լինի, որովհետև այսօր ինքն է ինձ ուրախացնում, ինքն է իմ կողքը, իմ երկու երեխեքը, տղեն մի քիչ դրսի տղա է, առավոտ ծիրիգու ինքն է իմ կողքը, ուզում ասեմ ինքն է ինձ ուրախացնում ամեն ինչում։ Լավ, վերադառնանք զրույցի։ Քրիստինե, դու սկսեցիր տեսանյութեր տեղադրել, որոնք վիրուսային արագությամբ տարածվեցին համացանցում, այսօր ունես տեսանյութ, որը միայն Instagram-ում 13 միլիոն մարդ է նայել, 10 միլիոնանոց վիդեոներ ունես եւ այլն։ Առաջին ալիքը հայտնության ինչպես եկավ։ Մի անգամից եղավ, Մերջան, շատ Instagram-ից անընդհատ կարծիքներ, անընդհատ գրում էին, որ այս ինչ լավն եք, մաման ինչ լավն է, իրանց այդ բարի դրական կարծիքներից ելնելով ես անընդհատ սկսեցի նոր վիդեոներ տեղադրել, պատահական է եղել, արթնացել եմ, տեսել եմ ընկերներս զանգում են քիզ 7 միլիոն դիտում, ոնց 7 միլիոն, նայել եմ, շատ թեթև եմ տարել, միջև այսօր ես շատ թեթև եմ տանում։ Որքան մարդ է մտնում ամսվա կտրվածքով քո Instagram-յան էջ։ Մերջան, ամեն ամիս տարբեր է, լինում է, որ ցույց է տալիս ինձ մոտ աուդիտորիան մոտ 30 միլիոն մարդ, մոտ 25,000։ Որքան են սթորիների դիտողականություն։ Մինչև 86,000։ Այդ ամեն ինչը տեղադրել եմ, որ իմ իստա ընտանիքն էլ տեսնի, իմ հետևորդները տեսնեն, անընդհատ չեմ թաքցրել, միշտ ցույց եմ տվել, թե ինչքան մարդ է մեզ հետևում։ Քրիստինա, որքան արժի գովազդը քեզ մոտ տեղադրել, կամ ինչպես ես ընտրում ինչ գովազդել, ինչ չգովազդել։ Ճիշտն ասած, Մհերջան, գովազդներով այս պահին չեմ զբաղվում։ Ինչը որ եղել է, դա եղել է ընկերական։ Ինչու Քրիստինա ջան, դու ստեղծել ես մի էջ, որը այդքան դիտումներ ունի եւ յուրաքանչյուր մարդ քո փոխարեն միլիոններ հիմա կփորձել աշխատել դրանից։ Ինչու դու չես գեներացնում։ Այ հենց այդ է Մհերջան, որ մարդիկ ասում են հերիքա գումարի համար մամային ջղայնացնես, ուզում եմ մարդկանց ցույց տալ, որ գումար չկա, գումարի համար ես մամային չեմ ջղայնացնում։ Հիմնականում շատ առաջարկներ ունեմ, կարող եմ ձեզ ցույց տալ, թե ինչ ընկերություններից են ինձ դիմել, ես մերժել եմ։ Դրանք տասնյակ միլիոնների կարող են հասնել գումարային տեսանկյունից, ինչպես ես կարողանում մերժել կամ որն է տրամաբանությունը մերժելու։ Ճիշտն ասած, շատ ծանր եմ տանում հենց այդ հարցով, որ այդ կարծրատիպը մարդկանց մոտ կոտրվի, որ իմանան ես երբեք գումարի համար ոչ ծնողից կջղայնացնեմ, ոչ էլ առհասարակ ծնողի հետ կապված գումարով ինչ-որ։ Իսկ եթե քեզ առաջարկեմ պարզապես այս կամ այն ապրանքանիշը փորձել, ասել քո կարծիքը եւ այլն։ Չեմ ասում, որ կմերժեմ։ Միգուցե կմտածեմ։
Այսօր ամեն երկրորդը փորձում է իր բլոգինգի ոլորտում, այս կամ այն մասնագետն է ձևացնում եւ այլն, այդ ամեն ինչը քեզ դուր է գալիս, դուր չի գալիս, հեշտ է, դժվար է նախկինում հայտնի դառնալու համար պիտի հայտնվեր հեռուստատեսությունում, դժվար ճանապարհ անցնեիր, մարդիկ որոշեին դու արժանի ես թե ոչ։ Հիմա դա ավելի հեշտ է, արդյոք դա լավ է թե վատ ըստ քեզ։ Նայեք, շատ դժվար է Մհեր ջան, որովհետեւ պետք է պատրաստ լինես բոլորի կարծիքին։ Գալիս է լավ մեկնաբանություն, վատ մեկնաբանություն, վատ մեկնաբանության ժամանակ շատ նեղվում եմ։ Ասում ինչի, եթե ինձ չեն ճանաչում, ինչի համար են այսպիսի արձագանք տալիս, եւ ուրախանում եմ այն լավ վերաբերմունքը, որ տեսնում եմ դրսում, ոնց են ինձ դիմավորում մամայի հետ, գրկում, նենց տպավորությունն է, ոնց որ տարիներով ճանաչած լինեմ այդ մարդկանց, անգամ իմ բարեկամների, իմ հարազատների հետ չունեմ այդ տենց շփում, ինչքան որ իմ հետևորդների հետ։ Քրիստինե, ո՞րն է սահմանը, ինչ չես անի, այսինքն երբեմն անում ես բաներ, որոնք որ գուցե մարդիկ չեն հասկանում կամ հումորով չեն վերաբերվում դրան, սկսում են բացասական մեկնաբանություններ գրել եւ այլն, բայց ո՞րն է քեզ համար սահմանած քո սահմանը, ո՞րն է կատակի եւ արդեն չափն անցնելու կետը ըստ քեզ։ Կարծում եմ Մհեր ջան, այդ օրվանից է կապված իմ մտքին ինչ է գալիս, ինչ անեմ։ Էլի եմ ասում, մարդկանց համար տարբեր է։ Տեսեք, իմ այդ մեկ վիդեոն կարա շատերի մոտ լինի հումոր, շատերի մոտ լինի վա ես ինչ անում մամային, անկեղծ։ Շատերը գրում են վա ես ձեր համար գժվում եմ, ես ձեր շատ եմ սիրում, մենք ամբողջ օր ընտանիքով ձեզ նայում ենք, ձեզ սիրում ենք, հրավիրում են իրենց տուն, տարբեր մարդիկ, տարբեր առաջարկներ եմ ստացել։ Ամենաչար մեկնաբանությունները, որոնք լինում են։ Ոյ, չար։ Ինչի մասին են հիմնականում։ Հենց մամայի, սենց մի օր ինֆարկտի ես հասցնելու, մի օր, չգիտեմ, շատ կա, որ հենց ավելի շատ նեղվում եմ, որ գումարի տեսնում եմ։ Իսկ ինչպես անել, որ երիտասարդ աղջկա վրա չազդի, չանդրադառնա այդ բացասական մեկնաբանությունների ալիքը, ինչպես ես կարողանում անցնել դրա միջով։ Դժվարությամբ։ Լինում է, որ շատ ընկճված ես լինում եւ որոշում ես այլևս չզբաղվել այդ գործով։ Լինում է, բայց էլի եմ ասում, լավ մեկնաբանությունները այնքան շատ են լինում, որ գալի հասնում ա դրան, ասում եմ, չէ, մի վարքյան, շատ են ինձ սիրողները։ Երբևիցե լինում է, որ կիսվում եմ հետևորդներիս հետ, ցույց եմ տալիս, տեսեք նման մեկնաբանություն, տեսնում եմ 99+ նամակներ, մենք ձեզ շատ ենք սիրում, մի նայեք, մի լսեք, իրոք ձեզ շատ ենք սիրում, ուզում ենք, որ ձեզ անընդհատ տեսնենք։ Ինձ շատ առաջարկներ ա եղել, թե շոու բիզնեսից, ինձ ընկերներ, ծանոթներ, միշտ ասել են կոնտենտդ փոխիր։ Ասել եմ ոնց փոխեմ, եթե ես դրա մեջ եմ, էդ եմ, ինձ ուրիշ ձև ես չեմ պատկերացնում։ Ուրիշ անգամ խաղեր կամ չգիտեմ մամայի հետ, չեմ պատկերացնում։ Չեմ լսել ու այսօր անցնի 7 օր, 1 ամիս, ես վիդեո տեղադրեմ, 24 ժամվա մեջ 1 միլիոն դիտումս բարձրանում է։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Tulip Drip ծաղկի սրահում, որտեղ դուք կարող եք գտնել ձեր սիրած ծաղկեփունջերը եւ իհարկե ձեր սիրելիների համար, եւս իհարկե անակնկալներ մատուցել։ Իմ կողքին համահիմնադիրն է Tulip Drip-ի, Անին, ով այսօր կպատրաստի ծաղկեփունջ, որը կարող եք կամ նմանատիպ այլ ծաղկեփունջեր պատվիրել հենց այստեղ, այս խանութսրահում կամ պարզապես զանգարելով այս հեռախոսահամարով։ Ողջույն Անի։ Ողջույն Մհեր։ Շնորհակալություն, որ ժամանակ ես գտել։ Անի, որքան ժամանակ է գործում է Tulip Drip-ը եւ արդյոք դու նախկինում հենց այս ոլորտում ես աշխատել։ Tulip Drip-ը խանութսրահը արդեն գործում է 2 տարի, բայց մայրս, ով համահիմնադիրն է, գլխավոր ֆլորիստ դիզայները, արդեն 10-ից ավելի տարիներ է այս ոլորտում է աշխատում։ Շատ լավ Անի, փորձենք պատրաստել եւ միաժամանակ նաեւ զրուցել։ Գիտեմ, որ Tulip Drip-ը ոչ միայն խանութսրահ է, որտեղ մարդիկ կարող են այս կամ այն առիթով գտնել իրենց սիրելի ծաղկեփունջը, կամ անակնկալ մատուցել իրենց սիրելիներին, այլ նաև միջոցառումների ընթացքում եք կարողանում գեղեցկացնել միջավայրը։ Այո, միջոցառումներ, հասանիքներ, ծննդյան միջոցառումներ, ինչպես գիտեք, այստեղ baby shower, bridal shower, այո, ամեն տեսակ ուրախալիքներ։ Այո, քանի որ ինչպես որ նշեցի, մայրս երկար տարիների փորձառություն ունի, այնինչ պատկերացնում է հաճախորդը, մենք փորձում ենք իրագործել եւ այդ փորձառությունը թույլ է տալիս
բացի այն ինչ որ պատկերացնում ենք, նաև կարողանանք կյանքի կոչել։ Հիանալի է Tulip Drip-ում դուք կգտնեք ձեր սիրելի ոճի ծաղկեփունջեր եւ միաժամանակ իհարկե կարողանաք հենց ձեր ամենագեղեցիկ միջոցառումները կազմակերպել Tulip Drip-ի դիզայներների հետ։ Դե ինչ այս եւ այլ բոլոր ծաղկեփունջերը, որոնք առկա են նաեւ կայքում, կարող եք պատվիրել զանգարելով հետեւյալ հեռախոսահամարով։ Անի, որքան վաղուց պետք է նշեն այս կամ այն միջոցառման կամ ծաղկեփնջի համար պատվերը։ Միջոցառումները իհարկե պատրաստվում ենք երկար, որովհետեւ քննարկվում է, հանդիպում է լինում նախ սկզբում, հետո քննարկվում է, պատկերացնում ենք, արժեք ենք առաջարկում, այսինքն ժամանակ է ուզում։ Ծաղկեփնջերի դեպքում ունենք եւ խանութում արկա, որ մարդիկ կարող են անցնել ու վերցնել, ունենք կայքում, կարող են պատվիրել, ունենք նույն օրվա առաքում, այսինքն նույն օրվա մեջ կարող ենք առաքել կայքում արկա բոլոր։ Այո։ Դե ինձ զանգահարեք նշված հեռախոսահամարով կամ այցելեք կայք։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Արցախի պողոտայում գտնվող Lions Partners Insurance-ի գրասենյակում, որտեղ աշխատում են լավագույն մասնագետները, որպեսզի ձեր կյանքը ապահովագրեն լավագույն տարբերակով։ Գնացինք ներս։ Lions Partners Insurance ընկերության մասնագետներն ու փորձագետները շատ կարճ ժամանակահատվածում կգտնեն ձեր կյանքի ապահովագրության լավագույն տարբերակները։ Ինչու ընտրել Lions Partners Insurance ընկերությունը, որովհետև այս կազմակերպությունը չի առաջարկում պարզապես մի ապահովագրական ընկերության ծառայություն, այլ պարզապես հանրախանութ է ապահովագրական ընկերությունների համար։ Ինչպես ընտրել ապահովագրական ընկերություն։ Ես կարծում եմ, որ լավագույն ընտրությունը կարող է լինել մասնագետների եւ աշխատակիցների փորձառությունը եւ տարիների background-ը, տարիների ունեցած իհարկե վստահությունը, եւ որ ամենակարևորն է, կազմակերպությունը պետք է վայելի համայնքի եւ հասարակության բնականաբար իհարկե սերն ու վստահությունը։ Lions Partners Insurance ընկերությունը վստահաբար առաջինն է ոլորտում։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Omorphia Luxury Salon եւ Spa-ում, որտեղ լավագույն մասնագետները beauty industry, գեղեցկության ինդուստրիայի գործում են այստեղ։ Կանանց վարսահարդարման, դիմահարդարման, մատնահարդարման, ինչպես նաեւ սպա պրոցեդուրաների աշխատում են մեկ հարկի տակ ձեզ դարձնելու համար առավել գեղեցիկ ու գայթակղիչ։ Այնպես որ զանգահարելով այս հեռախոսահամարով վստահ եմ մեկ անգամ այցելելով եւ ժամադրություն վերցնելով դուք կդառնաք Omorphia Luxury Salon Spa-ի մշտական այցելուն։ Վստահ եղեք, որ ամենալավ մասնագետներն այստեղ են եւ ամենալավ սպասարկումը մեկ հարկի տակ է Omorphia-ում, որը գտնվում է հենց Glendale-ի կենտրոնում։ Այստեղ սպասում են ձեզ։ Իսկ ահա, չգիտեմ, եղել են դեպքեր, երբ ինչ-որ կատակներ անես, որը արդեն այնքան, չգիտեմ, ծանր տարած լինի մաման կամ այնքան վատ ստացված լինի, որ չտեղադրես։ Չէ։ Չի եղել։ Չի եղել, անգամ եղել է, որ նենց արտահայտությունը արել, ասել եմ լավ է, տեղադրում եմ հանուն են հետևորդների, ովքեր որ սիրում են։ Ես նայել եմ, այդ ամեն ինչը բնական, սարքած բան չկա։ Իսկ որն ես ամենաստացվածը համարում ըստ քեզ որն է։ Ամենաստացվածը ինձ մոտ հիմնականում ստացվածն է, էլի։ Բոլորը մամայի կողմից ստացվածը։ Ամենասիրածը տեսանյութը որն է ձեր մասնակցության։ Ցույց տամ ձեզ, թե կարող պատմել, որ մեկն է կտեղադրենք։ Շատերին հայտնի դառած այդ պիստոլետը սենց ասեմ, հա, ջրով։ Զանգը դարձում է։ Моя աղջիկ կրանդես ինչ անում, չեն ջոք։ Հա? Կրանդես։ Սա դրես ջուրա ծխնել։ Удовольствие твоих страданий, посмотри. Юра, я буду умрать. Քեզ խնդում բա։ Որովհետև ես շիփցանում դու ես։ Բայց ես ինչ պետք է անեմ, դու աման ես դեպում, ես ինչ պետք է անեմ։ Մազերից ես մի մասը լրի ջուր դառա, բաբջի, ստենայի։ Որ եմ մաքրել եսի։ Վայ։
Աստված ջան։ Ջրոցի ժամանակ, որ մաման խոհանոցում մամանա լվանում ու շատ մարդիկ, մաման ամանա լվանում, դուք տանը նստած եք, դուք դիվանի նստած վիդեո եք անում։ Ու մաման աման չի լվանում։ Ու մաման ճաշ չի եփում։ Էդի այն պահներ, որ տեսել եմ, հարմարացրել եմ ու փորձել եմ ու հենց այդ մամային սենց հանգարում եմ նայում վերև տեսնես որտեղից է այս ջուրը գալիս էլի ու այդ վիդեոն ես ինքը շատ սիրել եմ ու շատ սիրվել է, որը որ 13 միլիոնից ավել է։ Կրիստինա, անձնական կյանքի հետ կապված, Կրիստինա, արդյոք անընդհատ աչքի առաջ լինել, անընդհատ այդ կերպարով լինել չի խանգարում քեզ քո անձնական կյանքը դասավորել, կարողանալ լինել լիարժեք երջանիկ։ Կարծում եմ չի խանգարել կամ չի խանգարի, որովհետև չեմ անում նենց բան, որ վատ զգամ ինձ, ունեմ այդքան մեծ աուդիտորիա, երբևիցե ինձ ավելորդ չեմ պահել իմ էջում, դա կարող են իմ հետևորդները այո փաստեն, որ չի եղել իմ կողմից ավելորդություն։ Իսկ անձնականի հետ կապված Մայր ջան, կարծում եմ հենց լինի նորություն, ես կկիսվեմ իմ հետևորդների հետ ու կասեմ այդ նորության մասին։ Բայց խեր ասում որ մանկատենից է։ Այդ այնց գժական բաներ։ Ոչ, կարաս ճիշտը ասես։ Ինչի համար դու 14 տարի չեք ունեցել ինձ։ Որոշել եք, որ որդեգրեք, ինչ կա դրա մեջ։ Ասա մարդկանց, հենց հիմա ասա։ Պարզ։ Հիմա զորը բերանց բացել է տանը։ Ասա։ Բայց ինչ տես մտա։ Հիմա պապատ Ռուսաստանում գլորվեց 3 անգամ։ Չեք ուզում որ գլորվի։ Չէ, թող ապրի իր համար։ Տիկին էթերի շատ է, հա ձեր ներվերի ուտում շատ է ձեզ նյարդրանես։ Ահա որ։ Օրինակ երեք ես նստած կինո էի նայում։ 5 կինոներ եմ նայում, Ֆրունզիկի բան։ Անպայման ինքը պետք է գա ինձ ներվայնացնի։ Այդ նեղ մաջան եկել է ինձ ասում անեկդոտ եմ պատմում։ Այն հոդկաշը։ Բայց ինքը սարքել է այդի, բայց ես չպատկերացրի, որովհետև այդ նենց պահա, որ նար չկա էլի, որ ասենք ինքն էլ հեռախոսով էր խոսում, եկավ ու նստեց։ Հա, մեկ էլ մի հատ անեկդոտ եմ պատմում։ Դեսի ջղայնանում, շոժը ես կինո եմ նայում, ասում անեկդոտ եմ պատմում։ Ասում դե պատմի լսում եմ։ Ու ակասվեց էլ է ինքը ինձ նկարում։ Այդ չեք նկատում ընթացքում, որ ինչ-որ բան սարքում է։ Չէ, ոչ մեկը չեք կարող նկատել։ Նաև դուք էլ եք նկարահանվում։ Հիմա վախենալու բան է։ 100%։ Բայց առաջին անգամները շատ էիք, հա ջղայնանում։ Հա, գիտեք ոնց ես ասեմ, համարյա միշտ ես չեմ հավատում։ Սպասի, ասեմ ոնց է եղել, երբ որ կենթանիներ էի բերում, տուն, գառ էի բերել, տեսել եք այդ վիդեոն, այդ ժամանակ էր շատ ջղայնանում։ Տունը խալին, տար, գառ ես բերել։ Ինչ էր անում գառը։ Ինչ կա չկա։ Իր համար եկել էր ասում էր ամենաշատը ինչից եք ջղայնացել, որ վիդեո նկարահանելուց։ Ոայ մեր ջան, ինձ թվում է ես ամեն վիդեոից էլ ջղայնանում եմ։ Արդեն գիտեք, ինձ ուժը ես չեմ հավատում։ Ես դաժե իմ տան մեջ ես վախենում գնամ լողանամ։ Հավատացեք։ Որտեղ ասում անպայման դա էր պատկերացնի։ Նոր դա էլ անպայման։ Լիժ մի համար վիդեո լինի, ինչ ուզում լինի։ Թե, հետևորդներից խաթր արդեն ստացվեց։ Մոմենտ չկա էլի որ ասեմ միշտ է կյանքում տենց լիաթոք պատասխանում, տենց էմոցիոնալ պատասխանում ամեն ինչին։ Երևի որ շատ ուժեղ կին եք։ Մենակ մեծացրել եք 2 երեխայի։ Պետք է որ տենց էմոցիոնալ չլինեիք, հակառակ էմոցիաները բթացած պիտի լինեին։ Ես միշտ սենց եմ եղել։ Դաժե իմ աշխատանքի տեղը ես որ տունն էի մնում։ Սաղ ասում են եթե երբ պետք կոսմենիկա դու գաս։ Դու որ աշխատանքի ես մեր օրը շատ շուտ է անցնում։ Ասում ենք, խոսում ենք, կատակներ եմ անում, շատ լավ է անցնում, էլի։ Մաման շատ հումորով է։ Որ սկսում է։ Մենք հասարակությունում որոշ կանանց պիտակավորում ենք որպես ուժեղ կին, տղամարդ կին, երեխեքին միայնակ մեծացրել է, իրեն ավելորդություններ թույլ չի տվել, չգիտեմ, ընտանիք է պահել եւ այլն։ Բայց այդ մարդիկ էլ չէ, էմոցիոնալ հուզիչ, հուզական մարդիկ են, ովքեր
երբեմն որպես կին պետք է իրան թույլ զգան եւ դա նորմալ է։ Լինում է, որ ձեզ ինքներդ թույլ զգաք, թույլ տաք, որ թույլ լինեք։ Ժամանակ չի եղել, որ դրա ոնց ասեմ ձեզ Տենց ժամանակ չի եղել, իմ առավոտվանից իրիկուն ես եղել եմ իրանց համար, էփել եմ, թափել եմ, լվացել եմ, արդեն տեսնում եք, մութը ընկավ, երկու խոսք են խոսում, մութը ընկնում է։ Իմ երեխեքի հետ նստում ենք, հաց ենք ուտում, ասում ենք, խոսում ենք, իմ տղեն, իմ տղու կողքը ոչ մեկ չի կարող նստել, ինքը շատ հումորով լի տղա է, կատակ չի էլի, ահա որ։ Իմ ընտանիքը սաղ տենց, մենք ասում, խոսում ենք, բայց կողքից ասենք կա, որ գրել են, քիսոն ներվային անում, մամախր սենց են գրել, կներեք իհարկե, ասում են, խոսքի ցինիկ բարել են ասել։ Ասել եմ մի նեղացի, Կրիստինե, բայց իրական դա տենց չի էլի։ Ամեն մարդ տենց, ով ոնց ուզում է, տենց դատում է, թող ոնց ուզում են խոսան։ Ես ասի ոչ մեկից չեմ նեղանում, իմ այդ մարդը տենց է մտածում, թող տենց ասի։ Մարդիկ եկա թատրոնի գնում են սովորում են, որ դառնան արտիստ, չէ՞։ Հա։ Հոնի մարդիկ ցինիկ չեն։ Իսկ երբ առաջին անգամ ձեզ փողոցում ճանաչեցին կամ, չգիտեմ, բարեկամները զանգեցին ինչ-որ տեսանյութ նայելուց հետո ձեր համար հեշտ էր համակերպվել, որ արդեն որոշ մարդիկ։ Սկզբից շատ դժվար էր։ Ինչ էի կարծել։ Գիտեք ոնց ասեմ, օրինակ որ գնում եմ մտնում եմ խոսքի City եմ մտնում։ Ինձ նենց են նայում, ոնց որ ես Քիմ Քարդաշյանն եմ, եկել եմ, ասենք հայտնի եմ էլի։ Համար դե կնիկ եմ էլի իմ համար։ Ու գրկում են, պաչում են, եղել է շատ, ասենք, նոր տարվա մարտյութի վրա է եղել, նվերներ են տվել խանութից, ասնեմ չէ գումարով էլի, տենց բան չկա, մենք ի սրտե ձեզ նվեր ենք տալի։ Ասենք ես զգացել եմ իրանց սերը դեպի, բայց ճիշտն ասած շատ, էլի всё равно դժվար է։ Ասենք ուզում եմ գնամ մի հատ նենց բան առնեմ, որ ոչ մեկ չիմանա, չի ստացվում։ Կամ ուզում եք առանց սանրվելու տնային շորով գնաք։ Ես միշտ էլ առանց սանրվելու եմ էտու։ Բայց էլի լեցա ստացում, որ всё же на тебя смотрят, ասենք չես կարողանում։ Ասում եմ, «Էթեր քեզ զգաստ պահի»։ Լինում է, որ ասենք աշխատակցի հետ ուզում է ինչ-որ հա, եկել ասում եմ, մամ, քեզ սաղ ճանաչում են։ Սաղ դու ես մեղավոր, ես հիմա սրա աղից պետք է գայ։ Ողջույն, այս պայն մենք գտնվում ենք մեր ամենահարազատ գործընկերներից մեկի Venus Gifts խանութ սրահում, որտեղ իհարկե ներկայացված է միջազգային ամենահայտնի հեղինակավոր ապրանքանշերի ամենավերջին եւ ամենաթարմ հավաքածուները։ Այսօր միասին մենք խոսելու ենք Քրիստոֆ ապրանքանշի մասին, որն ունի ավելի քան 200 տարվա պատմություն։ Եվ քանի որ յուրաքանչյուր հայկին իր սպասքի, այսպես ցուցակում ցանկանում ունենալ Քրիստոֆ կամ ունի արդեն, ապա ինֆորմացիան եւս այս պարագայում կարող է ձեզ համար օգտակար լինել։ Այլևս իհարկե գիտեք, անհրաժեշտություն չկա հասնել օրինակ, չգիտեմ, Rodeo Drive, այլ պարզապես կարելի է գալ Venus Gifts խանութ սրահ եւ այստեղ գտնել ամենանոր եւ ամենալայն տեսականին։ Քրիստոֆ ապրանքանիշը հայտնի է իր արծաթապատ եւ արծաթյա սպասքի պարագաներով, որոնք ունեն հարյուրամյակների պատմություն։ Եվ իհարկե հայտնի ձվերը բոլորս գիտենք, որոնք իհարկե համարվում են նրանց ձեռագրային, այսպես, սպասքի պարագաները։ Եվ որպիսի արծաթապատ կամ արծաթյա սպասքը օդի հետ շփվելիս չսևանա, դրանք պահպանվում են հատուկ իհարկե կոլբայի մեջ։ Գալով այստեղ Venus Gifts կգտնեք ամենալավ ապրանքանիշերի, ամենաթարմ եւ ամենանոր տեսականին։ Մեր թողարկումների ընթացքում մենք մշտապես ներկայացնում ենք լավագույն մասնագետներին կամ իհարկե կազմակերպություններին, որոնք ներկայացնում են լավագույն ծառայությունները։ Այդպիսով մենք օգնում ենք նաև մեր համայնքին ու հետևորդներին տեղեկանալ լավագույնների մասին։ Arma Physical Therapy հիմնադրի Արսեն Արշակյանի հետ ենք մենք խոսելու, ողջույն։ Եվ պարզելու ենք, թե ինչու մարդիկ պիտի ընտրեն եւ հատկապես բժշկական կազմակերպությունները այստեղ ձեր ծառայությունները։ Շնորհակալ եմ, մեր ջան, ուրեմն մենք հիմնականում աշխատում ենք հոմելթների եւ հոսպիսների հետ եւ ի ուրախություն մեր ազգաբնակչության եւ հոմելթների սեփականատերերի, մենեջերների մեր մոտ լեզուների քանակը, որով կարող ենք շփվել հիվանդների հետ, ավելացել են հայերեն, ռուսերեն, անգլերեն, իսպաներեն, ֆրանսերեն, գերմաներեն
դա շատ կարևոր է հոմելտների համար, որտեղ բազմալեզու հիվանդներ ունեն եւ ամենակարևորը մեր բժշկական անձնակազմը համալրվել է նոր ֆիզիկալ թերապիստներով, որոնք տարածքները ավելի մեծացվել են մեզ մոտ, Լոս Անջելես քաունտին ամբողջովին, Օրենջ քաունտին եւ այդպես շարունակվում է, որտեղ որ հնարավոր է մենք սերվիսները տրվում են։ Եվ մեզ համար ամենակարևորը ոչ թե հիվանդների քանակն է, թե մենք ինչ քանակությամբ հիվանդներ կունենք, այլ որակը։ Այսինքն յուրաքանչյուր հիվանդին անհատական մոտեցում է ցուցադրվում թե բժշկական տեսանկյունից, թե հետագայում ավարտելուց հետո հոմելտերին տրամադրվելիք, այսպես ասած, նոթերի որակը, ժամանակին տրամադրելը նոթերի եւ նոթերի իրականում այն ճշտությունը, որը որ բոլորս քաշ տեղյակ ենք, պետության կողմից հսկողությունը, որ րոպեին եկա մտան Arma Physical Therapy-ի կողմից տրամադրված նոթերի որակը եւ բժիշկների հստակ տեղեկությունը, թե ինչ կարգավիճակում է գտնում, մենք 100%-անոց գարանտիա տալիս ենք դրա։ Իմ կողմից կարող եմ ավելացնել, որ հիվանդներին ու հաճախորդներին ամենաշատը հետաքրքիր է եւ ամենաշատը նրանք կարեւորում են նաեւ հոգեբանական եւ մարդկային մոտեցումը մասնագետների, դա բնականաբար իհարկե առկա է նաեւ Arma Physical Therapy-ում, իսկ հա այն կազմակերպություններին եւ կազմակերպությունների ղեկավարներին էլ հետաքրքրում է, թե որքանով է ճկուն աշխատելը հենց therapy company-ների հետ եւ պիտի ասեմ, որ Arma Physical Therapy-ի բոլոր մասնագետները պատրաստակամ են տարածաշրջանում այցելել բոլոր հիվանդներին եւ դա անել օպերատիվ ու շատ որակով։ Այնպես որ զանգահարեք նշված հեռախոսահամարով եւ փորձեք պարզել մանրամասները։ Ողջույն, այսօր ինձ մոտ մոնտաժային գործընթացը եւ մեզ մոտ թիմի հավաք է, այնպես որ քիչ անց մեր թիմի աշխատակիցները միանալու են մեզ, որպեսզի քննարկենք նոր էպիզոդը։ Ինչպես գիտեք, արդեն ձեզ պատմել ենք, որ Vivaldi Banquet Hall-ը կազմակերպում է նաեւ catering ծառայություն եւ առաքում տաքուտեստների, նախուտեստների եւ առասարակ իհարկե տարբեր ընթրիքների կազմակերպման համար։ Եվ որ ամենակարևորն է, գները չափազանց մատչելի են եւ անսպասելի։ Արդեն նշել ենք, որ 10-ից 12 հոգու համար դուք կարող եք պատվիրել ուտեստներ եւ առաքում ընդամենը $300։ Ասեմ նաեւ, որ կա արդեն գործող նոր փաթեթ, որը երկու նորություն ունի։ Առաջինը դուք կարող եք ընդամենը 5-ից 6 հոգու համար պատվիրել տաքուտեստներ, նախուտեստներ ընդամենը $150, առավել մանրամասն կարող եք ծանոթանալ զանգարելով այս հեռախոսահամարով կամ այցելելով Instagram-յան կամ պարզապես վեբկայք։ Կա նաեւ երեխաների համար Kids Pastoral Package, որը երեխաների համար առանձին փաթեթ է եւ արժի եւս $150։ Այնպես որ սա լավագույն տարբերակն է եւ բնականաբար իհարկե ինչպես էլ դուք եթե շատ լավ չեք խոհարար լինելուց կամ չեք սիրում ինքներդ պատրաստել կամ ժամանակ չունեք, սա լավագույն տարբերակն է։ Ուտեստներն արդեն այստեղ են եւ շատ ավելի հարմար է հենց այս տարբերակով պարզապես ապահովել առաքում, արդեն ընդհանրապես կարիք էլ չկա, որպեսզի դուք դրանք տեղավորեք, գեղեցիկ պատրաստեք սեղանի համար, դա արդեն մեր փոխարեն արված է։ Այնպես որ Vivaldi Banquet Hall-ը վստահ եմ, որ լավագույն տարբերակն է բոլորիդ համար եւ իհարկե $150 Միացյալ Նահանգներում, սա էլ ամենալավ գինն է, որ երբևէ որևէ մեկս լսել է հենց ուտեստների համար։ Զանգահարեք այս հեռախոսահամարով, պատվիրեք եւ բնականաբար իհարկե ժամանակ ու նյարդեր ու էներգիա խնայեք։ Տիկին էթերի հիմա, որ Աստված առաջ ընտանիք ունենաք, Կրիստինան թոռներ ունենաք, թույլ եք տալու իրենց էլ նկարի ու տեղադրի։ Խիչ է, ինչ կա դրա մեջ, թող անի։ Թող իրան կյանքը տենց թող ռաստվիտա տանի, ինձ թվում է տեղ վատ բան չկա։ Այդ հումորը ամեն մարդու չի տրված այդ տոժը էլի է։ Դա էլ մարդու մեջից պետք է լինի, դիշ մեծ շնորհք է։ Այսօր մարդիկ միլիոներ են դրա վրա աշխատում։ Բա ինչի՞ չի աշխատում, նոր իր հետ էինք խոսում, որ չի մանում։ Ինքը վապերով շատ բարի սիրտ ունի, ասենք, շատ ժամանակ գրում են, ասենք, նենց է պատահում, որ հիվանդ է լինում, մեկի, խնդրում եմ Կրիստին, առանց որևէ մի խոսքի ասում, այ մարդ ինձանից ինչ է գնում, գցում է։ Բայց դուք հասկանում եք, տեսեք, օրինակ Քիմ Քարդաշյանը չէր լինի, եթե չլիներ իր մաման, Քրիս Ջենդերը, ով ինքն է ստեղծել Քիմ Քարդաշյանին։ Եթե ինքը մենեջերություն չաներ, այսինքն ինքը բիզնեսի գլխին կանգնած չլիներ, այդ 5 աղջիկներից որևէ մեկը հաջողության չէր հասնի։ Հիմա գուցե կարող դուք եք ձեր գործը սխալանում, որ չեք վերցնում այդ ամեն ինչը ձեր ձեռքը ու սկսում փող դրանից, ասես ասած, աշխատել։ Որովհետև 15 միլիոն դիտում, որևէ տեսանյութի համար 13 միլիոն դիտում, այսօր որևէ հայ բլոգեր կամ քչերը կունենան, կամ ես տեղյակ չեմ, որ որևէ մեկը ունի։ Դրանից կարելի է լիքը գումար աշխատել, գովազդ անել։ Եթե Կրիստինայի մոտ դա լավ չի ստացվում, կոնտենտ ստեղծելն է լավ ստացվում,
Կարող է դուք էլ Քրիս Ջեներությունը ձեր ձեռքը վերցնեք։ Մի հատ բիզնես մտածի էլի։ Մտածի շուտով։ Առաջինը։ Տեսեք լավ բան եմ ասում։ Գաղափարի համար մեր երկրում որտեղ ես ապրում եմ, Ամերիկայում գումար է տոկոս է։ Շատ եմ ուզում Ամերիկա տանեմ մամային։ Ես ինքս էլ գնամ։ Համոզում եմ ասում եմ։ Մշտական բնակության։ Չէ։ Մշտական չէ։ Գնանք ման գանք։ Շատ ընկերներ ունենք, ծանոթներ ունենք, շատ հետևորդներ ունենք։ Շատ են հետևում ինձ Ամերիկայից շատ։ Ամերիկայից շատ են հրավերներ շատ եմ ստանում։ Սենց աշխուժ կին եք, երևում է, որ կյանքի փորձով, դժվարություններ տեսած, դժվարություններ հաղթարած ու առաջին հայացքից դուք պիտի որ տենց նաիվ եւ սենտիմենտալ չլինեք, հեշտ չհավատաք ինչ-որ մեկին, ինչ-որ բան։ Ոնց եք տենց հեշտ հավատում մարդկանց եւ ձեր դստերը։ Ոնց չի կարա ինչ չհավատալ։ Չգիտեմ ինչ ասեմ։ Չի կարա ինչ։ Որովհետեւ ինքը նենց այն պահին անում, որ դու չես կարա պատկերացնես, որ դա կարա տենց լինի։ Ու պաստայանի տենց է ստացվում է։ Բայց ես ասում եմ, ես չեմ կարող իմ տան մեջ այդան բաղնիկ։ Իսկ եղել է մի բան, որ ինքը նկարել է եւ ասել եք հանկարծ ես չդնես ու շատ։ Ասել եմ քեզ կմորթեմ, բայց առավոտ էլ եմ տեսել արդեն всё։ Մամ, տես ինչքան մարդ են նայել, մամ, վելը նայի, հա։ Ասում ինձ պետք է որ նայել են։ Զորով ձեզ հայտնի է դարձնում, էլի։ Դե, հիմա վատա որ մտնում ես միտեղ, քեզ սիրով դիմավորում են, սիրում են։ Այդ սերը փոխանցում են քեզ։ Շատ ջղայնացնում է, հա։ Ու շատ էլ սրանից շատ եմ սիրում։ Հա, բայց հեսա ամուսնանալու է գնա ուրիշ մեկի կյանքը ուտի, հա, փաստորեն։ Չէ, հա, դժվար։ Էլի գալու եմ կյանքը ուտի ու գնա։ Գալու եմ կյանքս ուտի ու գնա։ Մամայինը ուրիշ է։ Գալու է նույնը։ Ձեզա նման թե ձեր նախկին ամուսնուն ավելի շատ Քրիստինեն։ Նո, ջայլ վաղտես նմանություն կա, հա։ Իսկ բնավորությամբ։ Բնավորություն չէ, հա, տենց չեմ եղել ես։ Խի, ինչ տենց։ Ես չեմ վախացրել, ասեք, կատակներ արել եմ շատ, բայց դες չեմ վախացրել էլի։ Ինձ դա ադրենալին է տալիս։ Շատ։ Ես կարամ մեր օրինակ նենց բան ասեմ, չես կարա ինձ չհավատաս։ Հա, պարանքլու, տենց փորձել եմ շատ։ Իսկ այդ բաժանության տարիներին այն ժամանակ հատկապես ավելի դժվար էր հասարակությունը ընդունում ամուսնալուծությունները ու ցավոք սրտի հիմնական մեղքը գցում էին կանանց վրա առանց իմանալու ինչ պատմություն ա եղել, կապ չուներ ինչ ա եղել, կինը պիտի դիմանար, չխոսեր, բերանը փակեր եւ այլն։ Հիմա փառքաստո ավելի հանդուրժող են, փորձում են մարդիկ չպիտակավորել, գնահատականներ չտալ։ Այդ դրա միջով ոնց է կանցել որպես կին ու մայր։ Ես գիտեք մի բան ասեմ, ինչի հենց որ բաժանում են միշտ մեղադրում են խոսքի տղամարդկանց, որ ասեն հակառակ այն ժամանակ կանանց էին մեղադրում։ Ես միշտ տենց եմ լսել, որ ամուսինը սենց է եղել, նենց է եղել կամ սենց է եղել, չէ։ Երբեմն կնոջից էլ է, հա, գալիս շատ բան։ Ամեն ինչն է կնոջից գալի։ Միշտ ինձ դա ասել է։ Ես միշտ ասել եմ, կինը կարա տղամարդուն սարքի լավ կայուն տղամարդ, կարավի սարքի դրսի մարդ։ Ես չեմ ասում այն կոպիտ ձևով էլի։ Հա, ամեն ինչը կնոջից է գալի։ Եթե տղամարդը տուն է մտնում, կինը իրան ծիծաղով, ուրախ, լավ վերաբերմունքով, ասենք նստի, զրուցի, հաց դնի, իրան ինչ ձեզ մոտ այն ժամանակ չի ստացվել, որ իմ հենց էտա ես էփող, թափող, ամեն ինչ իմ մոտ եղել է, մարդս դրսի տղամարդ է եղել։ Չկարողացավ։ Չէ, ես չկարող, ես կարողացավ։ Ասել եմ գնա։ Հենց մենք իրար հետ շատ լավ ենք։ Իսկ հետագայում երբ ձեր երեխաները լավ կապը պահպանում էին հոր հետ, այդ ձեզ չէր նյարդայնացնում, թե հակառակը օգնում։ Չէ, երբեք։ Ես գնում եմ իմ տեքոր տունել եմ գնում ու շատ լավ է։ Իմ տալի տունել եմ հետում, շատ լավ ընդունում են, մենք շատ լավ կապեր ունենք բոլորի հետ։ Ունենցա որ ինչ չեն մեղադրում, իրան են մեղադրում։ Ուղղակի Մհեր ջան, այն ինչը նորից եմ կրկնում, որ մաման տեսել է դժվարությունը, հա։ Ես դա շատ ծանր եմ տանում, որ այս բանին ինքը այստեղ չի։ Կապը կա բոլորի հետ։ Ես չեմ կարող խզեմ այդ կապը, որովհետև իմ հայրն է։ Բայց ես ու մամաս մի ուրիշ աշխարհ ենք։
Քրիստինա, բարձա չէ որ մի օր այս ամեն ինչը պիտի ավարտվի, որովհետև մարդիկ չեն կարող անընդհատ նայել նույն բովանդակությունը եւ այլն։ Կա երկու տարբերակ, կամ դու պարզապես պիտի, չգիտեմ, համակերպվես այդ մտքի հետ, որ ավարտվում է մարդկանց հետաքրքրությունը, կամ սկսես նոր բաներ մտածել։ Ապագայի հետ կապված ինչ ես մտածում բլոգինգում։ Ճիշտն ասած, թողում եմ ժամանակի ոնց կտանի ճանապարհը։ Դες մենք ապրում ենք ժամանակներում, որտեղ հայտնի դառնալը շատ հեշտ է, 11 միլիոնների տեսանյութեր հրապարակելը հեշտ է, դժվար է դա պահելը։ Ու գալիս է մի կերպ, երբ մարդիկ, ովքեր մի օրում քնել եւ արթնացել են հայտնի, երբ նվազում է այդ հետաքրքրությունը օբյեկտիվ պատճառներով կամ սուբյեկտիվ պատճառներով, ընկնում են դժբախտ տրամադրությունների, ընկճախտի դեպրեսիայի մեջ։ Նույն ռուսական պատմություններ կա, թե ինչպես Իվլևան մի քանի շաբաթում փակեցին եւ արգելեցին իր հրապարակումները եւ այլն։ Այ դուք պատրաստ կլինես մի օր արթնանալ այն հին սովորական Քրիստինան, ով որևէ մեկին հետաքրքիր չէր իր հրապարակումներով։ Իհարկե։ Դեպրեսիաներ չեն լինի։ Կարող է լինի, ցենց քիչ կտանեմ ծանր, բայց ես ունեմ հոբի, ես ունեմ իմ մասնագիտությունը, որը որ շատ սիրել եմ, շատ 7 տարի աշխատել եմ այդ աշխատանքովս, ունեմ սիրած, այսինքն հոբին ես ունեմ, էլի։ Իսկ բիզնես տեսանկյունից այդ հարցին նայել, օրինակ, չգիտեմ, բոլորը ովքեր որևէ կոնտենտ են ստեղծում համացանցում, սկսում են մտածել նաև մոնետիզացիա եւ փող աշխատելու մասին։ Քո պարագայում դա շատ հեշտ կլիներ անել, արտադրել օրինակ թարթիչներ քո անունով եւ դա անընդհատ վաճառել, արդեն ընթացքում նաև առաջ բերելով թարթիչների լիցքավորման կամ քո մասնագիտության տեսանյութեր, դա կլիներ նորմալ տրամաբանական կոնտենտ, որը քեզ կբերեր նաև եկամուտ։ Դու հիմա եկամուտ չես վերցնում եւ արդյունքում մտածում ես մարդկանց կարծիքի մասին, ովքեր պիտի մտածեն այս կամ այն երևույթը։ Արդյոք ըստ քեզ դա ճիշտ է։ Իհարկե, ճիշտ է, Մայր ջան, ճիշտ է։ Ինչո՞վ է ճիշտ, ասա դե Իվանա։ Շատ ճիշտ է, ես չեմ արտադրել ոչինչ ու շատ չեմ զբաղվել գովազդներով։ Չգիտեմ, մի բան կա երևի որ ինձ պահում է։ Մեր հայ բլոգերներից ամենաշատ ում ես սիրում կամ հետևում։ Բոլորին սիրում եմ։ Կամ մեկում ամենաշատն ես հավանում։ Չեմ առանձնացնի, բոլորին շատ սիրում եմ, անգամ ում էլ որ չեմ ճանաչում, երբ որ տեսնում եմ ինքը նոր է, ես իրան սիրում եմ։ Իսկ կա արդյոք կոնտենտ, ինչ-որ բովանդակություն, որ դու երբեք չես հետևի ու քեզ դուր չի գալիս, որ դա կա սոցցանցերում։ Կենդանիների հետ կապված, եթե տեսնում եմ դաժանաբար վերաբերմունք, հա, դա չեմ կարող տեսնել։ Կենդանասեր եմ շատ կենդանասեր եմ ու կարծում եմ ոնց կարող նորմալ նայել։ Շատ լավ, եւ փորձելով ամփոփել մեր զրույցը, այսօր ամեն երկրորդ երեխա երազում է բլոգեր դառնալու մասին, յութուբեր դառնալու մասին։ Բայց այս պարագայում կա քո դեպքում շատ կարևոր հանգամանք։ Դու ունես մասնագիտություն, որով զբաղվում ես, եւ սա պարզապես քեզ ոչ եկամուտի աղբյուր է եւ այլն, այլ սա պարզապես քո հոբին է։ Ինչ խորհուրդ կտաս այդ երեխեքին, ովքեր նայում են հիմա քեզ, չգիտեն ինչից սկսել, ինչպես վարվել, շարունակել երազել այդ մասին, թե ձեռք բերել օրինակ մասնագիտություն եւ այլն։ Որն է քո խորհուրդը։ Կարծում եմ ձեռք բերեն մասնագիտություն։ Դա թող լինի երկրորդական, եթե կստացվի իրենց մոտ, թող ստացվի, բայց մասնագիտությունը շատ կարեւոր է։ Երբևիցե ոչ մեկ ձեր ասածի պես չի կարող վստահ լինել, որ այդ ամեն ինչը միջևեր շարունակվելու է։ Շնորհակալություն Քրիստինա մեր հարցերին պատասխանելու համար, ուրախ եմ որ հանդիպեցինք քեզ։ Ձեզ նույնպես Մայր ջան։ Ողջույն, մեր ծրագրի ընթացքում մենք հաճախ ենք խոսում նաև Դուբայում անշարժ գույք ձեռք բերելու մասին եւ Thema Realty-ն ձեզ այս հարցում արդեն վաղուց օգնում է եւ կան արդեն մեր հետևորդների շարքում մարդիկ, ովքեր ձեռք են բերել տուն։ Այս պահին Thema-ի համահիմնադիրն է Մարիամին կողքին։ Ողջույն Մարիամ։ Ողջույն Մհեր ջան։ Մարիամ, մի քանի հարց կա, որ հաճախ են ինձ տալիս այդ թվում նաև, օրինակ Դուբայում անշարժ գույք գնելու առավելությունները, որոնք են։ Ուրեմն Դուբայում երբ որ անշարժ գույք ես ձեռք բերում, առաջին առավելությունը, որ այսպես ակնհայտ աչքի են գնում, այն որ Դուբայում թաքսեր գոյություն չունեն։ Իրականում Դուբայում թաքսեր գոյություն ունեն, բայց դա չի վերաբերվում անհատին, ով որ ունի անշարժ գույք։ Այսինքն երբ որ դու ունես տուն, դու այդ տան համար չես վճարում property tax, այսինքն
0% property tax, եւ եթե վարձակալության պես հանձնում կան, վերավաճառում ես այդ տունը եւ եկամուտ ես ձեռք բերում, դու չես վճարում income tax այդ եկամուտից։ So 0% income tax։ Երկրորդ առավելությունը, որ անպայման կցանկանամ նշել, այդ որ Դուբայում այսօր տները վարձակալությամբ հանձնելու հսկայական պահանջարկ կա, այսինքն այդ գույքը, որ դուք ձեռք եք բերում, ես սիրում եմ ասել, որ կարող եք դիտարկել որպես բիզնես, այլ ոչ թե որպես անշարժ գույքի ձեռք բերում, քանի որ եկամուտը վարձակալությունից բավականին բարձր է։ Իհարկե ստաբիլությունը ամենակարևոր հանգամանքներից մեկն է, որովհետև անշարժ գույքի շուկան ստաբիլ աճում է, գները ստաբիլ աճում են։ Եվ եկեք չմոռանանք, որ այնտեղի դիրհամը արդեն 35 տարի է անփոփոխ է։ Դա խոսում է երկրի ստաբիլության մասին։ Իսկ ստաբիլ լոկացիայում, ստաբիլ երկրում ներդրում անել անշարժ գույքի մեջ միշտ շահեկան է լինում։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ Timar Realty-ն արդեն վաղուց զբաղվում է անշարժ գույքի վաճառքով, այդ թվում նաև Դուբայում։ Այնպես որ անշարժ գույքի մասին առավել մանրամասների կարող եք տեղեկանալ հետևելով հետևյալ հասցեներին։ Լոս Անջելեսում առանց մեքենա վարել անհնար է ապրել։ Մենք բոլորս օրվա մեծ մասն անցկացնում ենք ղեկի առաջ եւ բնականաբար իհարկե ցավոք հայտնվում ճանապարհատրանսպորտային տարբեր պատահարներում։ Փառք Աստծո, ամենակարևորը մեր առողջությունն է եւ ողջ լինելը։ Մնացած ցանկացած հանգամանք կարելի է լուծել, եթե կա ճիշտ մասնագիտական մոտեցում եւ ճիշտ ընկերություն։ Pro Color Collision Center-ն առաջարկում է իր աշխատանքը եւ ծառայությունները ձեր ավտոմեքենան վերականգնելու եւ շատ արագ կերպով այն նախնական տեսքի բերելու հարցում։ Պետք է նշել, որ այս ընկերությունը արդեն տասնամյակների աշխատանքային փորձ ունի եւ իր փորձառության շնորհիվ կարողանում է ապահովել ամենաարագ եւ լավագույն մոտեցումը։ Առաջին հերթին ձեր բնակարանից կամ ավտոպատահարի վայրից կարող են tow truck-ով արագ տեղափոխել մեքենան այստեղ։ Միաժամանակ իհարկե ձեզ կօգնեն ցանկացած հարցում deductible-ից սկսած մինչև շատ արագ կերպով ձեր ապահովագրական ընկերության հետ խոսելու հարցում։ Այստեղ աշխատում են իսկական պրոֆեսիոնալներ, լավագույն մասնագետներ եւ իհարկե փորձառու մարդիկ, այնպես որ դիմելով հենց Pro Color Collision Center-ին դուք կարող եք շատ արագ կերպով լուծել ձեր մեքենայի խնդիրները։ I found that nothing in life is worthwhile unless you take risks. MX Motors. Good vibes all the way. Ես վստահ եմ, որ դեզնից շատերը օրվա չգիտեմ, հոգսերից կտրվելու համար թերթում են տարբեր Instagram-յան էջեր, տարբեր հրապարակումներ ու փորձում գտնել լուսավոր ու բարի, ուրախացնող որևէ կոնտենտ։ Քրիստինեի էջը այդպիսի էջերից է, ինձ համար եւս անգամ པարս հասարակ բարը մայրիկի հետ ինձ մի քանի վայրկյան ժպիտներ է պարգևում, ուրախացնում ու ուրախ եմ, որ դա նաեւ ձեր դեպքում է լինում, դուք հաճախ եք գրում Քրիստինայի եւ իր մայրիկի վերաբերյալ, խնդրելով որպեսզի կանչենք մեզ մոտ աղավար կամ առիթ ունենանք դրանց հետ զրուցելու, դա արվեց հենց ձեզ համար, ուրախ եմ, որ կարողացանք բացահայտել նաև այսօրվա մեր հյուրին, շարունակեք մեկնաբանել, տարածել տեսանյութը կամ բաժանորդագրվել մեր ալիքին։ Մենք ավելին ենք, քան 100,000 այս պահին եւ ուրախ եմ, որ կարողացել ենք միասին ստեղծել այս կապը։ Կհանդիպենք արդեն հաջորդ անգամ, լավ եղեք, առայժմ։ The story you're about to hear is true.